որոշում դերուժի մեջ չի մտա, չի կարա մտնի, ինչեւ երկու օրենքի փոփոխություն չեն ստացել։ Իրանք առաջարկում են այդ նոր նախագծով, որ դերին համարները վերացվի, թղթակատրոն տան այդ դերին համարների փոխարեն, ապակին կպցեն։ Եվ դա ներկայացնում են որպես լավություն վարորդներին, դերին համարների գինեն 17,000 արժի, ասում են 17,000-ից արդեն ազատվում, չնայած այս մարդիկ արդեն ծախսել են, նորեկողները նկատի ունեն, որ ազատվում։ Բայց դա ինչի անհանգստություն առաջացել վարորդներին, ասում են ժամանակին դուք ներմուծեցիք այդ դերին համարները, ինչի համար, ինչ պատճառ։ Պատճառը բանում են նաև, որ դերին համարներով դա տարբերանշան է, որ օրինականը տարբերվել անօրինականից։ Մենք այն ժամանակ խնդրում էինք, որ թղթակտրոնով յուղայք, հա, դուք մեզ համոզեցիք, լավ, և դերին համարները ավելի շատ հնարավորություններ են ձեռում այդ տարբերակելու, ասենք, օրինական համարներով։ Եվ եթե դուք այս 5-6 տարվա մեջ չկարողացաք նույնիսկ դերին համարներով դաշտը գոնե 95%-ով օրինականացնել, մենք ինչ միշտ կարանք ունենանք, ինչ հիմքեր ունենք ձեզ հավատալու, որ այդ թղթակտրոնով կարող ենք։ Չնայած դրա պատճառաբանությունը մենք գիտեն, պատճառը գիտեն ինչի չկար, ասենք վերահսկողություն է կանցակայում, մենք բա տեսություն ենք կանում օպերայի բացելու բանը։ Հետևաբար մարդիկ ասում են ընկերներ, մեզ ավելի շատ անհանգստացնում է անօրինական դաշտը, որ դրանց դրա պատճառով ես, որը ասենք մոտ 5 պատեր, ասենք մոտ 5,000 պակասում եկամուտում եմ, դա ամսվա կտրվածքով 150,000 դինարան։ Ինձ 17,000-ը, որ կյանքում մի անգամ պետք է նոսար է դերին համարյան, ինձ լավություն մի ներկայքի, ես ամսեկան եմ ավություն կոշտ։ Օրենքով, ես որ եթե մեկը որոշի, որ տաքսի քշի, շատ ավելի հեշտ լինելու շուկա մտնի այդ մարդուն։ Այո, բայց այդ շուկան արդեն գրդոնը կացած է։ Հիմա կարող է ինչ-որ մտածենք, որ այդ լավ է, էլի ազատաբան ենք անում, լիբերալիզացնում ենք շուկան բանեմար, բայց մի հատ հարց տամ էլի տաքսիստներին, ես որ տաքսիների քանակը Երևանի պահանջարկից ելնելով, ծուտ Երևան քաղաքը վերցնենք, դա քիչ է, նորմալ է, շատ է, ինչ է, արդեն հեղադը շատ է, իմ էլ դպավորություն է դա, ես որ փողոցում քայլում եմ, շատ կան մարդեր չկա, որ տանեն։ Տաքսիստ է, անկախ իրա մասնագիտությունը։ Նայեք, ես մի էստեղ ուրիշ մտահոգություն ունեմ ես, էստեղ մեկը, որ նաև ինչ-որ մի ուրիշ աշխատանք ունի, չէ, ես իմ էլի արդեն եթե համարի տարբերակում չկա, կարա որ երեկոյան ասի մի երկու ժամ տաքսի քշեմ էլի, հասկանու՞մ եք, այսինքն եւ մենք տվյալներ ունենք ուսումնասիրություն, այո, ցույցաբերել բաժանիկը մի օր սմենյա երկու տաքսի ակշին, ոստիկանը մի օր սմենյա երկու տաքսի, այսինքն օրինական այս մարդիկ որ իրենց ապրուստի միջոցը տաքսին է, ապտորեն դուժելու են այս մարդիկ, ես էլպես եմ ասում, սա ինչ որտեղ փոքր բիզնես է, չէ՞, շատ ցածր կարգի փոքր բիզնես, եւ մարդը անկախատեսելի է դառնում, այստեղ մենք ինչ կարող ենք անել, ուրեմն պարոն Օսկանյան, ես ներողություն եմ խնդրում, ես մի փոքր տաքսիստների հետ մեր համագործակցության ակումբներից կամ ես հիշում եմ, որ խորհրդարանական ընտրություններից առաջ մենք հանդիպեցինք պարոն Զարուկյանի հետ վերևի տարածքում եւ այստեղ գանք համակողմանի կոմպլեքս նայենք այս խնդիրների։ Առաջին լուրջ խնդիրը այն էր, որ տաքսիստների համար հարկային դաշտ էր։ Ուրեմն վերջի 8-9 ամիսների ընթացքում դուք գիտեք, որ տաքսիստները ներառված են իրենց հարկային պարտավորություններ կատարելով, այսպես կոչված արտոնագրային վճարների մասին օրենքում։ Վերջի 8-9 ամիսների ընթացքում 3-4 անգամ փոխվել է։ 3 անգամ։ 3 անգամ արդեն փոխվել է, հիմա նախապատը։ Ասենք ինչներ էստեղ պատճառը։ Սկզբից երամսյա էր նվազագույն վճարը, ասենք ես հարկային բեռի առումով բավականին բարդություններ էր առաջացնում։ Մենք իհարկե կատարեցինք այդ փոփոխությունը, որ երամսյակը դառավ 1 ամսյա։ Այո, հիմա մնացել է 1, որ ճիշտ է, մարզերում հիմա մի քիչ իջել է այդ բեռը, բայց Երևան քաղաքում կան 7000-ից ավելի տաքսիստներ եւ ասենք միայն օրինականի մասին։ Միայն օրինական 7000 դրամը դարձել է 9500։ Այսինքն մենք հիմա օրինագիծ ենք շրջանառության մեջ դրել Բարգավաճ Հայաստանի խմբակցությունը, որպեսզի այդ 9500-ը իջեցվի 7000-ի, հետամուտ կլինենք անպայման, որպեսզի դա որոշակիորեն դրական էլի բերի թեթևացում կլինի։ Սա առաջին հանգամանքը։ Երկրորդ հանգամանքը նաեւ դուք իրավացիք, որ այս փոփոխությունները արագընթաց, որ դեղին համարները հիմա փոխվեն, իհարկե մտահոգություն կա, որ շուկան մուտքը գործի էլ ավելի շատ զանգվածային, այդ տարանջատումը չի լինի, ուտը դեղին համարը տարանջատումը աճախորդի համար տաքսի հասկացության հիմքում հոգեբանորեն դրված է դեղին համարի, ուրեմն այդ արկայությունը։ Մենք կարծում ենք, որ այստեղ մենք քննարկել ենք ձեզ հետ միասին մեր խմբակցությունում, որ շտապողականությունը պետք չի, ժամանակ ընձեռնենք, եւ երրորդ հարցը դա տեղ զննման եւ բուժ զննման խնդիրն է։ Կարծում ենք, որ անպայման տաքսիները պետք է եւ տեղ զննում եւ բուժ զննում անցնեն, բայց որոշակի ողջախոհ ժամանակաշրջանը բարբերականություն, որովհետեւ գիտեք, եւ իհարկե աշխարհում ամենամեծ խնդիրը իհարկե նաեւ մեզանում է լինա, որ տաքսու վարորդը ինչ եկամուտ ստանում։ Եթե մենք այդ շուկան պետությունը չկարողանանք ճիշտ գործիքներով կարգավորի, այդ շահութաբերությունը ավելի
ինչնի, հետևքում ընդհանրապես մեր, ասենք, տաքսու վարորդի իրականիքը ընդհանրապես չի կարողանա համապատասխան։